Սիրելի հայրենակիցներ, բարի երեկո ձեզ, բարի երեկո, շնորհակալ եմ այս հրատապ եթերին միանալու համար, շնորհակալ եմ նաև ձեր բազմաթիվ նամակների, զանգերի, գրառումների, անձնական նամակների համար, որոնք այս ընթացքում ստացել եմ, այս վերջի 40 րոպեվա ընթացքում, երբ գրեցի մի հնարավոր զարգացման մասին, որը ուղղակիորեն շահկապված է ոչ թե իմ համեստանձի հետ, այլ Հայաստանում ստեղծված քաղաքական իրավիճակի և Հայաստանի շուրջ ստեղծված աշխարհաքաղաքական իրավիճակի հետ. Մենք քանի վարկի անվոտներս կաղկցենք, որպեսի մեր հայրենակիցները մեզ միանան. Նորից կրկնեմ, շնորհակալ եմ ձեր ուշադրության համար, ես ներողություն եմ խնդրում, որ ձեզ անհանգստացրել եմ իմ գրառումով և իմ այս ուղիղ եթերով, բացարձակ այդ նպատակը չունեմ, բայց ձեր ջերմությունը ինձ շատ-շատ գոտեպնդում է, օգնում է և ոգեշնչում է հետագա քաղաքական պայքարի համար։ Ահա, շնորհակալ եմ բոլոր նրանց, ովքեր մեզ միացել են, ինչի մասին է ուզում ձեզ պատմել։ Մի քիչ հեռվից կգամ, բայց կփորձեմ շատ համառոտ լինել։ 2018 թվականից, ինչ ես սրիկան և իր թափթփուկներ եկան իշխանության, նրանք համառորեն փորձում էին իմ մերձավոր շրջապատի վրա ճնշում գործադրել և քրեական գործեր սարքել։ Մի քանի գործ ձեզ հիշեցնեմ, որոնք որոշակի հանրային հնչեղություն էին ստացել այս ընթացքում, սրանց ուշքում միտքը 18 թվականից ինձ բռնելն էր, նստեցնելն էր տարբեր տեսակի հիմար գործերով, օրինակ ձեզ բերեմ, այսպես կոչված իմ վարորդի գործը, որը իրականում իմ վարորդը չի, այլ իմ ընկերն էր իմ սանիկը, այդ տղային բռնեցին, տարան, պահեցին, ասեցին ցուցմունք Տուրաշոցյանի դեմ չտվեց, մի խոսքով այդ գործը տենց գնաց, հետո բաց թողեցին, ինքը բոլոր երեք ատյաներով մենք անցանք, այն վնասը, որը վերագրվում էր մեզ, այսպես ասաց, իրեն այդ վնասը փոխատոցվեց և որևէ կոռուպցիոն խնդիր, գործարք իմ անձի հետ կապած այդպես էլ չհայտնաբերվեց։ Մեկ այլ սկանդալային գործ, որը ինձ դեմ էր փորձում առուցել Նիկոլը և իր թափթփուկները, վերաբերում էր Գեղարքունիքի մարզում մի հանրակրթական դպրոցի, որը այնպես մարդկային լեզվով ասած, ոչ թե իրավական, հատուկ եմ շեշտում, մարդկային ոչ թե իրավական, ես ամեն ջանք գործադրել եմ, որ այդ դպրոցը չփակվի և այնտեղ սովորող աշակերտները իրավունք ստանան կրթությունը շարունակելու, ուսուցիչները աշխատատեղերը չփորձեն և այլն և այլն։ Այդ գործից էլ ոնց որ կարճեցին իմ մասով, որովհետև մոտ 2.5-3 տարի պետական ռեսուրս, քնչական հնարավորություններ, անձնահարականներ, PR, շուխուր, որ Աշոտյանը որպես նախարար չարաշահել է լիազորությունները ծառայողական և այլն, տեսան գործ չի կպնում, այդ էլ փակեցին։ Զուգահեռ մի քանի գործ էլ է գնում, հիմա վերջի գործով, այսինքն այդ գործերից մեկի մասով վերջին զարգացումների համատեքստում եմ ուզում ձեզ պատմել, ուրեմն 2018 թվականից բժշկական համալսարանում, որտեղ ես եղել եմ հոգաբարձուների խորհրդի նախագահ, ուհի կառավարման մարմնի նախագահ, պետական վերահսկողական ծառայություն կոչված Նիկոլական հերթական գույրաղիքը ստուգումներ էր իրականացրել և ասեմ ձեզ, որպեսզի հասկանաք ու մորոք է դա եղել, տենց մի հատ տխրահարչակ տղակա ես երկրում, Դավիթ Սանասարյան, շատ ցավում եմ իր համար, ժամանակին ավելի մեծ հույսեր էր տալիս այդ երիտասարդը, որպես ժառանգություն կուսակցության անդամ և այլն և այլն։ Ինչև է, Դավիթ Սանասարյանը ՊՎՑ պետ է լինում, բժշկական համալսարանում մտնում են նպատակային ստուգումներով, որ իմ վրա ինչ-որ կեղտ բռնեն, այսպես ասած, չէ մտնում են, դուրս են գալիս, այնտեղ հազարով մի խնդիրներ կա, գործարքներ կա, հիշում եք Սանասարյան Դավիթը նստեց, դուրս եկավ, այդ արդեն Արսեն Թորոսյանի հետ իրանց բազարներով, այնտեղ էլի հանգամանքներ կա, հրանց մասին երևի թե մի օր արժի խոսել և այլն։ Եվ այլն, մի խոսքով Սանասարյան Դավիթի ժամանակ ՊՎՑ-ն գրում է մի հատ հաստափոր տեղեկանք իր ստուգումների արդյունքների մասին, բժշկական համալսարանի մասով, տարբեր տարիների, տարբեր ռեկտորներին վերաբերող, ինչ-որ տարբեր դրվագներով, որտեղ մի դրվագով փորձում է, այսպես ասած, բոճկա գլորել իմ վրա, որովհետև բժշկական համալսարանը այդ ժամանակահատվածում բիզնես հարաբերություններ ունեցել
Այսօրվա կռահեքում հետ դիմադրության շարժման ներկայացուցիչ ղեկավար Իշխան Սաղաթելյանի ֆիրմաներից մեկի հետ։ Ինչևէ, այտենց մի հատ հաստափոր իրանց մոմենտով կեղտ են գրում, որ հեսա գնում ենք, նստեցնենք, բռնենք Աշոտյանին, Նեսիմ Սաղաթելյանին եւ այլն, նո այնքան հիմարություն է գրածնում Դավիթյան Ասարյանի ղեկավարած կանտորան, ու ես գիտեմ, թե այնքան դա գրում ու մուղորտմամբ ըստ օթում կախված լուրերի եւ որոշակի փաստերի, որոշակի ծառայությունների դիմացնա որոշակի բանաստանումը տենց բանին գրելու, իմ դեմ գրելու համար եւ այլն եւ այլն։ Մի խոսքով, սենց մի հատ թուղթ եմ գրում 4 տարի, այդ թուղթը 18 թվականի մասին եմ ձեզ պատմում, մինչեւ 22 թվական 4 տարի այդ փաթեթը, այսպես ասած, տարբեր իրավապահ մարմիններով շրջանառվում է։ Պողոցան է թուղթը գրում է, Դավիթին հանում են, գալիս է Քյարամյան կոչված անհայտ ծագման, կներեք բառս համար, բարի բուն իմաստով, կենսաբանական իմաստով, անհայտ ծագման, մարդ, որը իր հոր անունսկի չգիտի, ուզում է ճշմարտություններ գտնի ուրիշների մասին, էլի, եթե լպավացեից եմ ձեզ ասում, ինչու եմ իր մասին այդպես կոպիտ ասում, մի քիչ հետո ավելի մանրամասն կհասկանաք։ Մի խոսքով, այդ սրիկան, որը իր հոր անունը անգամ չգիտի, իրական ուսա բոլորը գիտեն այս պատմությունը, փորձում է ճշմարտություններ բացահայտել այլոց մասին, գալիս է դա, այդ գործը փորձում են փքել, սարքել ինչ-որ թեմա, գործը ուղարկում են ԱԱՑ, ԱԱՑ-ում այդ գործը քննում են, տենում են, ոչ մի զացեպկա չունեն, ոչ մի կեղ չունեն ինձ կամ Իշխանին բռնելու համար, հետո այդ գործը ուղարկում են հակակոռուպցիոն մարմին, հակակոռուպցիոն կոմիտե, ընդեղել են, երկար ժամանակ աշխատում, տեսնում, որ իրավական առումով որևէ տեղ կպնելու չկա, գործ հարուցելու չկա եւ այլն։ Ամենայն դեպքում իմ հանդեպ եմ ասում եւ Իշխանի հանդեպ։ Չկա եւ այլն, մի խոսքով 4 տարվա ընթացքում ես վոդիսականը, ես բոմժանոցը ես գործի, որ ՊՎՑ, հետո ԱԱՑ, հետո ՀԱԾ-ից ՀԿՑ, այսինքն հակակոռուպցիոն եւ այլն, ես Քյարամյան կոչվածը, որը իր հոր ազգանունը աուն անգամ չգիտի, ամենապես պաշտոնապես, գալիս է դառնում է քնչական կոմիտեի ղեկավար, ու այն գործը, որի տակ ոչ մի բան չկա, նորից վերահաստատվում է այս սուբյեկտին, կներեք ավելի շուտ օբյեկտին։ Այս օբյեկտին վերահաստատվում է մի գործ, որտեղ որ նորից կրկնեմ 4 տարվա ընթացքում ինչ հիմնարկներով ասես, որ չեն գնացել, տարբեր մարդկանց հարցաքննել են, այդ ամեն ինչ արձանագրված է, հարցաքննել են, տեսել են եւ այլն, որ ոչ մի գործ տակը չկա, այս, այսպես ասած, անհայտ ծագման բանջարեղենը Նիկոլ Փաշինյանի հանձնարարությամբ վիզա առնում, այս բառը երևի ամենատեղին է, որ Աշոտյանի դեմ գործ կսարքի եւ ամեն ինչ կանի, որ Աշոտյանին նստեցնեն։ Խոսքը գնում է քնչական կոմիտեի ղեկավար, իր հայրանունը այդպես էլ օֆիցիալը եւ իրականը չհամընկնող տեղեկություններով չբացահայտած կամ չիմացող, չգիտեմ, սուբյեկտի մասին։ Եվ այդ սուբյեկտը լինելով այնպես սուտի բարեպաշտ քրիստոնյա, ինչ որ եկեղեցի է գնում, ամեն կիրակի ես եմ ինչ անում, ստանձնում է կեղտոտ առաքելություն, կեղտոտ, հերթական կեղտոտ, ես ոչ առաջինն եմ, ոչ վերջինն եմ, կատարելու Նիկոլ Փաշինյանի նման ոչնչության հանձնարարականները, եւ նորից կրկնեմ 4 տարի այս թղթերը շրջանառում են ԿԳԲ, ՊՎՑ, ՀԿՑ եւ այլն, գալիս է քնչական կոմիտեի այսօրվա ոչնչության մոտ հանգրվանում է, այն էլ դեր Նիկոլին զեկուցում է, որ ես անպայման այս գործով դալշն կտամ։ Մի քանի շաբաթ առաջ այդ գործը փոխանցվել քնչական կոմիտեին, տխրահարչակ Քյարամյանին, եւ Նիկոլ Փաշինյանը հանձնարարել է, վստահաբար եմ ձեզ ասում, ամեն կերպ կալանավորել ինձ։ Գործի մանրամասների մասին, գործարքի եւ այլն որևէ բան ཐակցնելու չունեմ, պարզապես չեմ ուզում ձեզ հիմա ծանրաբեռնեմ նման երկրորդական ինֆորմացիայով, որովհետեւ տակը նորից կրկնեմ 4 տարվա ընթացքում ոչ մի իրավապահ մարմին որևէ չեպե իմ վրա չի գտել, եւ բացառապես այս անհայտ ծագման բույսն է վիզարել մի հատ ուրիշ բույսի մոտ, որ ամեն ինչ կանի, որ ես գործով ինձ ու երևի թե նաև Իշխանին պատժի։ Մի խոսքով
այս գործի մանրամասների մասին վստահաբար կխոսի պատեպահին իմ շահերը ներկայացնող փաստաբանը Տիգրան Աթանասյանը, մանրամասն հիմքերով, հիմնավորումներով եւ այլն եւ այլն։ Ընդհանրապես մի բան եմ ուզում ասեմ, ինձ փորձում եմ վերագրել, որ ես իբր նպաստել եմ, թե հորդորել եմ, թե չգիտեմ ինչ եմ արել, մի խոսքով բժշկական համալսարանը, որ իբր անարդյունավետ ծախս արել, ինչ արել եւ այլն, մի բան ուզում եմ ձեզ վստահեցնեմ, որ որևէ կոպեկ, այսպես ասած, այդ գործակներից, բժշկական համալսարանի գործունեությունից, բացի ինձ հասանելիք պաշտոնական աշխատավարձից, որտեղ ժամանակին բիոքիմիայի ամբիոնի դոցենտ էի, այս ընթացքում ինձ հանեցին բարեհաջող 19 թվականին, իմ համաձայնությամբ ես չեմ ստացել բնականաբար, եւ այստեղ ավելին ձեզ ասեմ, այն գույքը, որ առել է բժշկական համալսարանը, ոչ թե միջոցների վատնում է, մսխում է, ես իմ ինչ այլ պարզվում է, շուկայական է սրվա արժեքներով, ինձ ասացին, որ առնվազն մոտ է կրկնակի ավելի մեծ արժեքին, քան որով որ բժշկականը ժամանակին ին որպես կառավարման խորհրդի նախագահի համաձայնությամբ, քվեարկությամբ դա արել է։ Այսինքն բժշկական համալսարանը իմ սիրած, իմ մայր բուհն է, որի համար ես լիքը բան եմ արել, անկախ նրանից, ով ինչ այսօր հիշում, ով ինչ այսօր ուրացել, ով իր անցածի քաղաքական շահերի համար ինչա մոռացել, ինչա պատրաստ մոռանալու եւ ոչ կա գլերելու եւ այլն, դա իմ ալմա մատերն է, կերակրող մայրն է, լատիներենից թարգմանված, եւ ես իմ բույի հանդեպ իմ պարտականությունները կատարել եմ, կատարում եմ եւ կատարելու եմ, որովհետեւ բժշկական համալսարանը սիրում եմ անկախ օրվա իշխանություններից։ Ինչևէ, նորից եմ ուզում կրկնեմ, որ գործարքի իմաստն է, որ բժշկական համալսարանը կառավարման խորհրդի համաձայնության գույքը առել, որը այսօր փորձում են որպես մսխում, այսպես կամ վատնում, ես ինչ եմ գրել, դաժե կարևոր չի, այդ իրավաբանները կասեն, ներկայացնել իրականում այն, ինչ որ առել է բժշկական համալսարանը ժամանակին, կրկնակի ավելի թանկ է այսօր, այսինքն դա լուրջ ներդրում արեփաստորեն բժշկական համալսարանը, բիզնես լիներ, կարելի էր իմ տոկոսը տեղից պահանջել ըստ քրեական օրենսգրքի իրանց տրամաբանությամբ, էլ ինչևէ, այսօր իմացա, որ այս գործի շրջանակներում կան ձերբակալվածներ, արդեն ձերբակալվածներ, այսօր միտինգի ժամին, երբ որ միտինգը մեկնարկել էր անդիմության հրահավաքը անդեմ Արցախի հանձման, այդ ընթացքում քնչական կոմիտեից ինչ որ մի փաստաթուղթ ձեռները մարդիկ գնացել են բժշկական համալսարանի նախկին ռեկտորի Միխայել Զախարիչ Նարիմանյանի բնակարան եւ այդ մեծ մարդուն բերման են ենթարկել, ձերբակալել են 70-ամյա վաստակաշատ հայտնի մի բժշկի բժշկական համալսարանի նախկին ռեկտորի, որին 4 տարվա ընթացքում այս գործին շրջանառում է, ոչ մի անգամ չեն կանչել, պարզվում է, ես ինչ կան հասկացա, իմ ունեցած տեղեկություններով հարցակնության չեն կանչել, այտենց իմացա ես, գործի անգուցը սխալվում եմ, չգիտեմ։ Ինչև են, գնում են 70-ամյա վաստակաշատ մարդու, որը հայտնի է նաև որպես օրինակ Հայաստանի լավագույն թոքաբանը, որի մոտ ես լիքը հիվանդ եմ խնդրել, որ ինքը ընդունի, որովհետև իր նման պուլմոնոլոգ չկա, որը հայտնի է որպես ՎՀԱՓ-ի բժիշկ, այսպես ասենք, բացի բժշկականի նախկին ռեկտոր, որը նաև բազմաթիվ հիվանդություններ ունի, 70-ամյա մարդ է, վաստակաշատ բժիշկ, այդ մարդուն տարել են եւ այսօր ձերբակալել են, հա, թե բերման են ենթարկել, գուցե իրավական թարմիների մեջ կներեք, սխալվեմ մի քիչ։ Եվ ակնհայտ է, որ եթե սրիկաները դիմել են այդպիսի աղաղակող ապուշությանը, ձերբակալել են բացարձակ կապ չունեցող այս քաղաքական գործընթացների մեջ չներառված, բայց իրենց փաստաթղթերով, այսպես ասած, ժամանակին արձանագրված 4 տարի որևէ մի բանի չենթարկված քնչական գործողությունների մարդու, ակնհայտ է, որ ճանապարհ են հարթում ինձ ձերբակալելու համար, ըստ իս դա ժամերի ժամանակահատվածի հարց է, չգիտեմ երբ կգան, այսօր կգան, վաղ կգան, երբ կգան, չեմ կարող ասել բարով գան, վրեն գան, կներեք բարս համար, չգիտեմ ով է գալու եւ ինչ մեղադրանքով, եւ ես բարի համար այնպես կներեք։ Ինչևէ, ակնհայտ է, որ
Զարթակալման գործընթացը տեղի ունենալու այս գործի շրջանակներում, որը ոտից գլուխ սարքած շինց ու ասում եմ, դες 4 տարի է ես այս թեմայի մասին գիտեմ, 4 տարի է այս թղթերը որտեղ ասես չեն գնացել, ինդեմ գործարկելու մոլուցքի մեջ Նիկոլը ինչ դեղ ասես չի խմել եւ այլն մի խոսքով հիմա դիմել են այսպիսի քայլի, որ անգամ ջան լայվի մեջ եմ այդ մարդուն հիմա տարել են զարփակալման եւ ակնհայտը որ փորձելու են ինչ որ բաներ սարքել ինձ զարփակալելու համար սա նախապես ձեզ պատմում եմ որպեսզի դուք իմանաք որտեղ կարող չհասցնեմ այդ պահին եւ իմանաք ինչ է կատարվում հիմա գանք խիեն այդպիսի բան անում ակնհայտը որ 18 թվականի Մայիսի 8-ից հետո այն պահից են անիցիալ պահից երբ որ սրիկան դարձավ հանրապետության վարչապետ, ես անհամեստություն չի երևի թե ասել որ երևի ամենատեսանելի եւ սուր անդիմադիր գործիչներից մեկն եմ առնվազն իր դեմ խոսող իսկ Արցախյան դավադիր 44-օրյա պատերազմը տեսնելով իմ աչքերով, այսինքն այդ պատերազմի ցավը տեսնելով արհավիրքը եւ պատերազմի մի մասը տեսնելով իմ աչքերով Եվ տեսնելով այդ ամեն ինչը, թե ինչ արել Նիկոլ Փաշինյանը, ամեն բանակի, բանակցային գործընթացի, Ղարաբաղի հարցի հետ, մեր ժողովրդի հետ եւ այլն, ու տեսնում եք, էլի երկու տարի է տեղս չեմ գտնում, երբեմն անգամ հայհոյանքներ են անցնում, հիմնավորելու համար են փաստարկված քննադատություն ու բացահայտված փաստերը, որոնցով Նիկոլ Փաշինյանի ճակատին բաժում են դավաճանի պիտակը, դու դավաճան ես ու դու սրիկա ես, անկախ նրանից, թե ում որտեղ ինչով ես բռնելու, ինչ ես անելու։ Ակնհայտ է, որ ես, այսպես ասած, գործընթացը պատահական չի, 4 տարի ֆրցրել են այդ թղթերը, ով դրուք այս պահին, երբ որ Արցախի անձման պրոցեսը տեղի ունենում ու ես ամենը բովանդակային ու հիմնավորված քննադատներից մեկն եմ, հիմնավորող փաստաթղթերով, նյութերով, մարտով նաև դուրս է գնում գալիս Բրյուսել, Մոսկվա եւ այլ մայրաքաղաքներ, պատմելու մասին քոսերիկայություն, պատմելու քոսերիկայությունների մասին, պատմելու հայ ժողովրդի իրական շահի մասին, առաջ տանելու մեր շահը, հիմա երևի թե ես կամ իշխանը կամ էլի ուրիշ մարդիկ ափաշկերա մնացել են կոկորտումդ եւ դու ամեն ձև փորձելու ես Ղարաբաղի հարցը լուծել ոչ հայանպաստ եղանակով։ Դրա համար ժողովուրդ, նորից եմ կրկնում, սա ինչ ասում եմ, տակը թուղթ կա, տակը ժամկետները կան, տակը մարդիկ կան, վկաները կան, 2018 թվականից այս թեման փորձում են եփել, չեն կարողանում եփել, Քարամյան կոչված ոչնչությունը ստանձնել այս թեման, Նիկոլի հանձնարարությունը կատարելու պարտականությունը տարել են ծեր մեծ վաստակաշատ հիվանդ մարդու վստահաբար հոգեբանական ճնշումների եւ այլն եւ այլն եւ ճանապարհ են արտում ինձ զարփակալու համար չունենալով ոչ մի հիմք պատահականությունը այս ժամանակ հատված ամտրված ոչ պատահականությունը այդ փաստը ոչ Նիկոլ Փաշինյանը հետևողականորեն փորձում է հանձնել Արցախը եւ լրացնել իր ամենա հիմնավորված եւ փաստարկված կներեք քննադատներից մեկին, բայց դա բնականաբար չի ստացվելու, առհատ է ստացվելու, կներեք ժողովուրդ ջան, նստեցնես ինձ կալանավորես, տանես 2 ամիս պահես, ես ինքն կապ չունի, ոչ մի բան չի ստացվելու, որովհետեւ հատուցման պահը քո եւ քո գերդաստանի մոտ այլևս գալու է եւ դու դրա պատասխանը տալու ես սրիկա, իսկ քեզ ծառայող տարաբնույթ Լիզա Բլյուդներին, ասեմ, ուրիշ բառ հայերենով ավելի կոպիտ անչում երևի չասեմ, ասեմ, որ ճշմարտություն որոման ճանապարհի միատելով ձեր հերերի անունը բացահայտեք, նոր մեր մասին կփորձեք ճշմարտություններ խոսել, քրեական թե ոչ քրեական, տղայական եւ բարոյական հարցությունների մեջ, պագոնների տակ եւ սուտի կոչումների տակ Շուշի հանձման վերջին օրերին թաքնված սրիկաներ ինկասացիայի մեքենայով փող անող չթաքնվեք, չթաքնվեք, չգիտեմ ինչի ղեկավար է սա, ԱԾ-ի ղեկավար է սա, ես իմ ազարը մի զիբիլի ղեկավար է սա, որտեղ Նիկոլի օրը բոլոր պետական մարմինները զիբիլ են դարձել այլևս, եւ դու զիբիլյանոցի առնետի նման է զիբիլին, որդի ուզես վախտաս, ջայլ տղա ես, մեղք ես, որովհետև պահը գալու է հատուցման, եւ իմ հետ կապված եւ լիքը ուրիշ կապված հարցերով այդ տղա։
Մի խոսքով, Ժողովուրդ ջան, այս ամենը ձեզ պատմեցի, որպեսզի իմանաք ընդհանուր շրջանակը, ճշմարտությունը, ավելի մանրամասն, եթե կարիքը լինի Արթեն Աթանասյան Տիգրանը հարգի եկած դեպքում կխոսի, այո, պինդ եմ, ամուր եմ, տեսակաբաներ, այո, շնորհակալ եմ. Իշխանյական ջան, նույն գործով անցնելու աչքիս. Իշխանը իմ 20 տարվա ուսանողական ընկերն է, միջելոց էսել ասեմ ձեզ. Սիրեք ինձ կամ իրան չսիրեք, կներեք այս դեպքում ձեր պրոբլեմն է, մենք այո ընկերներ ենք, ինքը դրա մասին խոստովանելու, անգամ երբ որ Նիկոլ Փաշինյան իրան մարզպետ էր նշանակել կոալիցիոն կառավարությունով և իշխանային տեղ են եղել, որ բաց տեքստով հարցազրույց է տվել, ասել այո, Աշոտյանը 18 թվականի մասին է խոսքը, իմ ընկերն է, ինչևէ, պատմեցի նաև, որտեղ կարող է ձերբակալություն բան չհասցնեն ձեզ սաղասեմ, Տիգրանը գործի հանգամանքների մասին հարկ եղած դեպքում ձեզ վստահաբար հարկը լինելու ակամարամասնի, ինչևէ, խոսեմ նաև, եթե այլ առիթներ ունենամ ձեզ հետ, շնորհակալ եմ շատ նորից ձեր համերաշխության, ուշադրության, ձեր պայքարի համար, Արցախը չի վաճառվում և ոչ մի գործ չի կարող փակել, ես չի, այնպես ես ինձ դրել եմ սասնցի դավթի տեղ, ասում եմ, որ ինձ բռնում են, որ Արցախը անձնեն չէ, բոլորիս եմ փորձում արդով կոտրել, ես տարիների ընթացքում լրացնել, նորից կրկնեմ, կփաստեք բոլորդ, որ փաստը թղթեր ուսումնասիրության, միջազգային կապերի, հիմնավորումների մեջ իմ լոման համեստ, բայց կա Նիկոլի ստերը բացահայտելու համար, Նիկոլի դավաճանությունը բացահայտելու համար, մի խոսքով ես ամենի չէ տենց, այո, ինչ որ մարդըք ինձ տարբեր մարդիկ բաներ են գրում, թե ինչ ակել էր Նիկոլը, թե ինչ կարա ինչ որ բան անի ինձ, ինչև է, ինքը սաղազգինն է կերել ու ուտելու, ինքը ուտելու է այդ, ինչ որ դուք գրեցիք, իմա Ժողովուրդ ջան, ընկերներ ջան, ծանոթ և անծանոթ մարդիկ ջան, Նիկոլը ամբողջ ազգինն է դա ուտելու, սո, զալեք հետ չտանեմ, գնամ պատրաստվեմ, վաղը կիրակի է, ձեզ ինչքան հնարավոր է լավ ընտանական կիրակի եմ մաղթում, կլինենք կապի մեջ առաջին իսկ հնարավորության դեպքում, շնորհակալ եմ շատ։